Հայաստանում օդը ցերեկային ժամերին որոշակիորեն տաք է, բայց երեկոյան գիշերը եւ վաղ առավոտյան աշնան շունչն է, այս օրերին եղանակը փոփոխական է։ Առաջիկա օրը, առաջիկա ժամերին սպասվողի վերաբերյալ տեղեկատվություն ակնկալում ենք ստանալ մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանից, բարի երեկո։ Բարի երեկո բոլորին, մեր տարածաշրջանում աշունն արդեն իր ողջ հմայքով է հանդես գալիս, դեղնած տերևներ, անձրև, հազիվ ջերմացնող արև, եղանակն էլ աստիճանաբար ցրտում է։ Սպասվող փոփոխությունների մասին ավելի մանրամասն րոպեներ անց։ Տեղումնառատ եղանակով այսօր ուշադրության կենտրոնում է իսպանական Մայորկա կղզին, որտեղ 4 ժամ անընդմեջ տևածող անձրևից հետո ջրի բարձրությունը գերազանցել է 20 սանտիմետրը, իսկ հոսքն այնքան ուժեղ է եղել, որ ճանապարհից դուրս է շպրտել մեքենաներին։ Ջրհեղեղի հետևանքով մահացել է առնվազն 10 մարդ, այդ թվում բրիտանացի մի զույգ։ Սա վերջին 25 տարիների ամենամասշտաբային ջրհեղեղն է Իսպանիայում։ Միացյալ Նահանգների պատմության մեջ 3-րդ ամենաուժեղ փոթորիկը ցնցել է Ֆլորիդան, հեղեղել ծովափնյա քաղաքները և տապալել ծառեր։ Մահացել է 3 մարդ, որոնցից մեկը երեխա։ Մայքլ փոթորիկը զգալիորեն թուլացել է վերածվելով արևադարձային մրրիկի։ Իդե փոթորկից հետո Միացյալ Նահանգների բնակիչները գեղեցիկ մայրամուտի են ականատես եղել, երկինքը դարձել է մանուշակագույն։ Այժմ սպասվող փոփոխությունների մասին, մեր տարածաշրջանում գործող տեղումաբեր երևույթը աստիճանաբար կթուլանա, այնտեղ ազդեցությունը կլինի ավելի շատ Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում, որտեղ ես սպասում են տեղումներ։ Այս հատվածում նաեւ օդի ջերմաստիճանի նվազում է կանխատեսվում մոտավորապես 6-8 աստիճանով։ Մյուս շրջաններում եղանակը կկայունանա, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի ջերմաստիճաններ են սպասվում։ Շիրակում, Արագածոտնի լեռներում, Կոտայքում եւ Եղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 4, ցերեկը մինչեւ 20 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 11, ցերեկը մինչեւ 24։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի լեռնային շրջաններում գիշերային ժամերին սպասվում է 11, ցերեկը մինչեւ 24 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում եւ Տավուշում, ինչպես արդեն ասացի, անձրևային եղանակ է սպասվում, գիշերը գրիպի 4, լոռվա մարզում ցերեկային ժամերին 19 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 7, ցերեկը մինչեւ 21 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում գիշերային ժամերին սպասվում է 5, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Սյունիքի հովտային շրջաններում գիշերը 10, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Արցախում գիշերային ժամերին նվազագույնը օդի ջերմաստիճանը սպասվում է 10, ցերեկային ժամերին առավելագույնը 21 աստիճան տաքություն։ Ջավախքում շարունակում է անձրևել, միայն թե ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը մի փոքր կբարձրանա։ Գիշերային ժամերին այստեղ սպասվում է 2, ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Իսկ մայրաքաղաք Երևանում սպասվում է առանձնատեղումների ջերմ եղանակ, գիշերը սպասվում է 12, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Եղանակային կանխատեսումները թերևս այսքանն էին։